Համնում բացահայտել են Պուտինի ծրագրերը։ Պուտինը պատրաստվում է հետևյալ քայլերն անել։ Երևան Times.com-ը գրում է. Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը դեռ չի հրաժարվել Կիևը գրավելու իր ծրագրերից, չնայած այն հանգամանքներին, որ ռուսական զորքերը վերջին օրերին իրենց ուշադրությունը տեղափոխել են երկրի հարավ և արևելք։ Այս մասին չորեքշաբթի օրը, ապրիլի 6-ին, ամերիկյան լրատվամիջոցներին ասել են մի քանի ամերիկացի և արևմտյան պաշտոնյաներ։ ԱՄՆ-ում կարծում են, ռուսական զորքերը կարող են կրկին փորձել ներխուժել Կիևի մարզի և այլ շրջանների տարածքներ, եթե Դոնբասում հաջողվի իրենց առաջադրանքը կատարել։ Չնայած ռուսական ռազմավարության փոփոխությանը և ռուս-ուկրաինական ընթացող բանակցություններին, Միացյալ Նահանգները և նրա դաշնակիցները կարծում են, մեծ է հավանականությունը, որ Պուտինը կրկին կփորձի ներխուժել Կիևի շրջան, երբ նա ավարտի իր խնդիրները Դոնեցկի և Լուգանսկի մարզերում։ Պենտագոնի բարձրաստիճան պաշտոնյայի խոսքերով, այսպիսով արևմուտքը ենթադրում է, որ Ռուսաստանի Դաշնությունը բավարար ուժեր և տեխնիկա ունի այն պլանն իրականացնելու համար։ Արևելքում իր գրաված ցանկացած տարածք պաշտպանելու համար մենք կարծում ենք, որ Ռուսաստանը կսկսի ընդլայնել իր ներկայությունը Ուկրաինայում, Լուգանսկի և Դոնեցկի շրջաններից դուրս։ Համենայն դեպս դա է Ռուսաստանի Դաշնության մտադրությունը և նրա ծրագիրը, այդպիսով ի վերջո հնարավորինս թուլացնել Ուկրաինան։ Հայտարարել է ԱՄՆ ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը։ Սալիվանն ասել է, որ ԱՄՆ-ը ակնկալում է, որ Ռուսաստանը կշարունակի օթային և հրթիռային հարվածներ հասցնել Ուկրաինային, ներառյալ այնպիսի խոշոր քաղաքներ, ինչպիսիք են Կիևը, Օդեսան, Խարկովը և Լվովը։ Իր հերթին ԵՄ-ի և ԱՄՆ-ի և Ուկրաինայի պաշտոնյաները լրագրողներին ասացին, որ Ռուսաստանի Դաշնությունը Ուկրաինայի հետ բանակցություններն օգտագործում է որպես ծխածածկույթ։ Պաշտոնյաները նաև ասացին, որ չեն հավատում, որ Պուտինը հրաժարվել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին և Կիևում արևմտամետ կառավարությանը տապալելու իր նպատակից։